Պարոն Մելիքբեկյան, ձեր նախաբանից եզրակացնում ենք այնպես, որ կարծես մինչև 2019 թվականը Հայաստանը ֆուտբոլ չէր ունեցել և միայն զարգացումը և այդպես թափը ՀФФ-ն ապրեց ձեզնից հետո, բայց հարցս ՀФФ-ին չի վերաբերվում։ Դուք ձեր բացման խոսքում ուղիղ վեկտորներ ուղղեցիք դեպի ԶԼՄ-ներ։ Մեջբերեմ, հա, ձեր խոսքը։ Օգտագործվում է մեծ մեդիա ռեսուրս և ֆինանսներ, պատվերով հոդվածներ են հրապարակվում։ Ունե՞ք ապացույցներ նման զրպարտության։ Սա ուղիղ զրպարտում եք ԶԼՄ համայնքին ամբողջովին։ Այստեղ նստած լրագրողներս ձեզնից հիմա ապացույց ենք ուզում, որ որևէ լրատվամիջոց վերցրել է գումար և ձեր կամ ՀФФ-ի հասցեին գրել է հոդվածներ։ Ուրեմն նախ ես չասացի, որ ԶԼՄ-ները վերցրել են գումարներ, նման բան ես չեմ ասել, հետ Պատվերով հոդվածը դա է ենթադրում։ Երկրորդ, մեդիա արշավ, այո, մեդիա արշավ ասել է, այո, մեդիա արշավը դա նախ միայն ԶԼՄ-ները չեն, դա սոցիալական ցանցերն են, դա բլոգինգն է, դուք լրագրող եք, երևի շատ լավ դա պատկերացնում եք։ Երկրորդը, դուք շատ Ապացույցներ ենք ձեզնից ուզում, պարոն Մելիքբեկյան։ Նախ, դուք շատ իզուր անհանգստացաք կամ իզուր չէ, ձեր անհանգստությունը ինչ-որ բանի մասին խոսում էր, դա մեկ, և երկրորդը, Եկեք միայն ես ենթադրություններ անեմ, հա։ Ես էլ կարող եմ ենթադրություններ անել, որքան դուք եք լրագրող եղել, մի փոքր էլ ես եմ լրագրող եղել։ Դե գուցե ձեր նախկին անցյալն է ձեզ ստիպում նման հայտարարություն անել ԶԼՄ-ների մասին։ Նախկին անցյալը ինձ թույլ է տալիս շատ լավ իմանալ մեդիա դաշտը, և երկրորդը, երբ դուք խոսում եք, ես, երբ խոսում եք ապացույցների մասին, դուք չեք կարող ինձ ապացույցներ պահանջել։ Դե դիմեք իրավապահներին, գուցե իրենք ձեզնից պահանջեն։ Ուրեմն փորձեք։ Դուք փորձեք, դուք պետք է հաղորդում տայիք սրա մասին, պարոն Մելիքբեկյան։ Ուրեմն ես շատ լավ փորձ ունեմ խոսել, հաղորդումներ տալ, հաղորդում չտալ, այլ ներկայացնել իրավապահներին։ Խոսքը, մենք դատական գործ ենք ունեցել զրպարտության համար Արտուր Սողոմոնյանի դեմ։ Արտուր Սողոմոնյանը ձեր ասած մեդիա արշավի, իմ ասած մեդիա արշավի մի մասն է։ Մեդիա արշավից ոչ մեկս կարծես չունենք դատական որևէ հայց։ Ինչու դուք չունեք։ Մանավանդ Ժողովուրդ օրաթերթ։ Դուք ուզում եք ունենալ։ Չէ, մենք չենք ուզում ունենալ, որովհետև մեր բոլոր գրվածները փաստացի են, պարոն Մելիքյան։ Ուրեմն ձեր գրվածների մեջ բացարձակ փաստեր չկան։ Մենք մեկ անգամ դատարան դիմեցինք և հաղթեցինք դատարանում։ Հիմա Արտուր Սողոմոնյանը բողոքարկել է և ես վստահ եմ, քանի որ ոչ մի փաստեր ինքը չի կարող ներկայացնել, մենք նորից կհաղթենք, և ես կարծում եմ դա ուղղակի մենք ուզում ենք ցույց տալ, որ ով գրում է նման բաներ, մենք բացարձակապես ոչ մի հիմնովի փաստեր չունենք և դա բավական է, որպեսզի ցույց տալ ինչ է կատարվում։ Եվ երբ մենք խոսում ենք մեդիա արշավից, դա չի նշանակում, որ ԶԼՄ-ն ինքը վերցնում և գրում է։ ԶԼՄ-ն ցիտում է մարդկանց, որոնք սուտ են ասում։ ԶԼՄ-ն ցիտում է մարդկանց, որոնք պարզապես, Ձեզ էլ ենք ցիտում, է։ Շատ ուրախ եմ։ Ես պատասխանատու եմ իմ բոլոր խոսքերի համար։ Շնորհակալ եմ։ Երկրորդ հարցս, ներողություն, ԶԼՄ-ներից դուրս, ձեր UEFA-ի գործկոմի անդամ ընտրվելը Հայաստանի հավաքականին կամ ՀФФ-ին ինչ կտա, բացի ձեր 20,000 եվրո, գրեթե 20,000 եվրո աշխատավարձից։ Դուք հիմա կտրուկ սուտ ասեցիք, հենց պարզ օրինակ, Դա ես չեմ ասում։ Ո՞վ է ասում։ Ով որ ասում է։ Ով որ ասում։ Մասնագետներն են ասում, ովքեր աշխատել են, ովքեր աշխատել են։ Հիմա շատ պարզ, շատ պարզ, դուք հիմա շատ պարզ։ Եկեք, եթե ես սխալ եմ ասում 20,000 եվրոն, ասեք մոտավորապես ձեր աշխատավարձը UEFA-ում որքան է կազմելու։ Ուրեմն դուք հիմա ստեցիք չցիտելով աղբյուր, դուք ստեցիք, ես Ես իրավունք ունեմ չբացել աղբյուրները, պարոն Իդեպ ես բացարձակապես դեմ չեմ լինի 20,000 եվրո ստանալ, բայց նման բան չկա, դա մեկ։ Երկրորդը, ես շատ-շատ կարևորում եմ այս պահը և շատ-շատ հստակ էր, մենք տեսանք ով է սուտ ասում։ Մենք տեսանք ով է սուտ ասում։ Մենք հենց հիմա բոլոր ապացույցները կան UEFA-ի ֆինանսական փաստաթղթերով ամրագրված, որ դուք սուտ եք ասում։ Դուք ալարում եք անգամ, նայեք, դուք ալարում եք անգամ, Եկեք չվիրավորենք, հա, իրար, ես ձեզ պարզապես ձեզ չէ, դուք ինձ վիրավորում եք, հիմա սուտ եք ասում իմ աշխատավարձի մասին։ Ասեք, ասեք, հարց եմ տալիս ձեզ, մի րոպե, մի հատ թույլ կտա։ Հարգելի լրագրողներ, խնդրում եմ հարցը տաք և լսեք։ Առաջին հերթին, առաջին ասել նույնիսկ ով է ասում, բայց որովհետև դա հրապարակային է եղել։ Փունիկի նախկին սեփականատեր Արթուր Սողոմոնյանն է ասում։ Արթուր Սողոմոնյանը։ Ուրեմն, առաջին հերթին, շատ կարևոր մի, նախ ես ստորագրում եմ կոնֆիդենցիալության թուղթ եւ ես չեմ կարող հրապարակել որևէ տվյալ գործադիր կոմիտեի մասին։ Երկրորդը, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ներկայացուցիչը առաջին անգամ պատմության մեջ ընտրվել է UEFA-ի գործկոմի անդամ, Եվրոպական ֆուտբոլի ղեկավար մարմնի անդամ։ Այսինքն, ինձ թվում էր, սովորաբար, դա շատ կարևոր իրադարձություն է։ Կարող լինի հայկական ֆուտբոլի համար, փոքր երկրների համար, որտեղ ես պետք է շահերը պաշտպանեմ նաև ոչ միայն Հայաստանի, այլ տարբեր երկրների, որոնք իրենց չափով եւ այլն համապատասխանում են եւ մենք մեր խնդիրները ունենք։ Բայց ամբողջ զրույցը, եւ դա հերթական մանիպուլյացիան էր, միտվեց նրան, որ մենք խոսում ենք մարդու մասնավոր աշխատավարձի մասին, որը պետբյուջեից չի, որը չի վճարվում հարկատուների հարկերից եւ մասնավոր քանի անգամ եք դուք որևէ հայ, որ աշխատում է ՄԱԿ-ում, համաշխարհային, չգիտեմ, առողջապահության կազմակերպությունում, քանի անգամ եք քննարկել իր աշխատավարձը։ Որ տեսնեինք, գուցե քննարկեինք։ Եթե ես չեմ սխալվում, նախկինում մարզիչների հետ պայմանագրերը հրապարակային են եղել։ Ես նման բան չգիտեմ։ Սխալվում եք։ Այո, հաստատ։ Հիմա 20,000-ից ցածր եք ստացել վարձ։ Հիմա ձեզ դա է հետաքրքրում։ Դուք շատ հանգիստ կարող եք վերցնել UEFA-ի փաստաթղթերը, UEFA-ում նշված աշխատավարձից հանել Շվեյցարիայում վճարվող հարկերը, որը ի դեպ ինձ դեռ ոչ մի պաշտոնական փաստաթուղթ չի եկել աշխատավարձի մասին։ Ես դա իմացել եմ նույնպես մամուլից, որտեղ եղավ լրատվամիջոց, որը որոշեց գրել դրա մասին, փաստացի, ոչ թե ասել 20,000 տարեկան, բայց բացի դրանից, ես իրոք զարմանում եմ, որ ես բնականաբար, երբ որ որոշել եմ ընտրվել UEFA-ի գործկոմի անդամ, ես երբևէ չեմ մտածել, որ այնտեղ աշխատավարձ կա, չեմ մտածել աշխատավարձի մասին եւ մտածել եմ, ինչ դա կարող է տալ հայկական ֆուտբոլին։ Հիմա մենք խոսում ենք մի բանի մասին եւ սուտ ենք խոսում մի բանի մասին, բնականաբար այդ թիվը շատ ավելի ցածր է, շատ ավելի ցածր, որովհետեւ այո, 20,000 եվրոյից, որովհետեւ ես իմացա դա նույնպես մամուլից, եւ հիմա դուք այդ նույնը հիմա կրկնում եք, եւ երբ խոսում ենք զրպարտությունից, ստից, դա հենց այդ պարզ օրինակներ։ Եվ դուք ասում եք Արտուր Սողոմոնյան։ Արտուր Սողոմոնյանի ասածների 90%-ը սուտ է, 10%-ն էլ շեղում է իրականությունից որոշակի առումով։ Արտուր Սողոմոնյանը ոչինչ չի կարող ճիշտ ասել հայկական ֆուտբոլի։ Այսքանով ավարտենք այս հարցը։